Հանրապետական կուսակցություն ընտրությունների ժամանակ ձեզ կիրառեց որպես տեխնոլոգիա և մարդիկ տրվեցին դրան։ Դիմելով խորհրդարան հարցու պատասխանի եկած վարչապետի պաշտոնակատար Կարեն Կարապետյանին հայտարարեց ելքից Էդմոն Մարուկյանը։ Պատգամավորի խոսքով մարդիկ հիասթափված են Կարապետյանից, որովհետև սպասում էին, թե նա է լինելու վարչապետը։ Երկու շաբթի հենց Կարեն Կարապետյանը հայտարարեց, որպես առաջին դեմք Սերժ Սարգսյանի թեկնածությունը ներկայացնելու մասին։ Նրա հավաստմամբ դա իր և արդեն նախկին նախագահի որոշումն է եղել։ Վարչապետի պաշտոնակատար Կարապետյանը նախընտրեց արձագանքել միայն Մարուկյանի հայտարարության այն հատվածին, որը վերաբերում էր հիասթափությանը։ Շուրջ տարուկես մենք ասում էինք, որ կարողա դուք լինեք վարչապետը, դուք ասում էիք կարողա, ասում էինք պատրաստ եք դուք աշխատել վարչապետ, ասում էիք կաշխատեմ, բայց ինչն է հարցը, մարդիկ ձեզ հետ հույսեր էին կապել, հանրապետական կուսակցությունը ձեզ շատ լավ որպես տեխնոլոգիա կիրառեց ըստ էության ընտրությունների ժամանակ եւ մարդիկ այդ տեխնոլոգիային տրվեցին եւ հիմա կա շատ դուրս հիասթափություն հենց կոնկրետ ձեզանից, որովհետեւ մարդիկ սպասում էին, որ դուք լինելու եք վարչապետ եւ դա կարծում եմ պատասխանատվություն եւ բեռ է։ Հիասթափություն կա թե չէ, դա ձեր գնահատականն է, ինչքանով է դա համընկնում շատ մարդկանց գնահատականների հետ։ Երկրորդը, իմ ելույթս եթե լսել եք, իմ պատկերացմամբ ինքը չի հակասում բոլոր մնացած ելույթներին, որի մասին ես ասել եմ։ Մարուկյանը հարց հնչեցրեց նաև Ռուսաստանի դեմ ամերիկյան նոր պատժամիջոցների եւ Հայաստանի տնտեսության վրա դրանց ազդեցության մասին։ Ունեք դուք ինչ-որ տեսլական որպես առաջին հավանական փող վարչապետ, որը համառությամբ նախատեսված չէ, ինչպես ենք մենք այս իրավիճակից դուրս գալու եւ ինչ ենք անելու, այսինքն ռուբլին գահավիժում է, ԵԱՏՄ-ը տնտեսությունը ավելի է հարվածի տակ ընկնելու եւ Հայաստանի տնտեսությունը, որ դուք այդքան շատ կապել եք հանրապետական կուսակցությունով այդ տնտեսության հետ, ինչպես ենք մենք այս իրավիճակից դուրս գալու։ Ինչ վերաբերվում է ինչքանով ենք մենք ԵԱՏՄ-ից կախված, ճիշտ ենք արել թե չէ, համոզված եմ, որ ճիշտ ենք արել։ Մի պարզ տրամաբանությամբ, որ մեր տնտեսությունը, մեր պոտենցիալը ուղղված է այդ շուկաների վրա։ Լավ է, թե վատ է, որ մեզ համար հասկանալի շուկայում խնդիրներ կան, վատ է։ Բայց դա կատաստրոֆա է, ոչ։ Սանկցիաներ են կիրառվել, ռուբլին հիմա գավիժում է, դրան չանդրադարձակ եւ դրան գումարած նաեւ ԵԱՏՄ-ում նորից մեր վարորդները, Հայաստանի քաղաքացի, Հայաստանի վարորդական իրավունք կրող մարդիկ խնդիրներ ունեն։ Անկամ այդ խնդիրը ստարուկեսվա ընթացքում չի լուծվել։ Որտեւ կառավարությունը այդ հարցին այդքան ուշադրություն, ինչքան դուք հիմա փորձում եք տալ, չի տալ։ Շատ ինքնապարզ ձևակերպել եմ, կա խնդրեմ այդ շուկայում, կա կատաստրոֆա է, ոչ։ Ինչ ենք անում, այլ շուկաների վրա աշխատում ենք։ Իսկ ինչ եք առաջարկում, գնանք ռուբլին մենք ռեգուլյացիա անենք։ Իսկ ով ասել, որ վաղը միսօր եվրոպական շուկայում չի կարող լինել ճգնաժամ։ Վարորդները խնդրեմ ունեն, խնդրեմ ունեն, կլուծենք, վայ։ Էդ ի՞նչ մի խնդրեմ է։ Ինչ են ասում վարորդներին, ասում են, լսի, ես երկրում, եթե դու ուզում ես աշխատես, դու պետք է ռուսերեն իմանաս։ Ելքից Մանեթ Անդիլյանն էլ անդրադարձավ Կարեն Կարապետյանի վերջին հայտարարությանը, որտեղ վարչապետի պաշտոնակատարը մասնավորապես նշել էր, թե համատեղ հաջողությունները հաշվի առնելով են որոշել որպես առաջին դեմք ներկայացնել Սերժ Սարգսյանի թեկնածությունը։ Թանդիլյանը հիշեցրեց աղքատության մակարդակը կրճատելու, արտահանման ցուցանիշների աջ ապահովելու Սերժ Սարգսյանի չկատարած խոստումները։ Այս կանխատեսումները, որը դուք հմտորեն անում եք եւ նաեւ կանխատեսում եք ապագա վարչապետի թեկնածությունը, ինչպիսի կյանքի տևողության աճ ունենանք, որ կարողանանք ականատես լինենք սրանց իրականացմանը։ Հարցը միջևերջ, որ ասեմ, հասկացել եմ, չէ, բայց կփորձեմ կպատասխանեմ։ Տեսեք, խոստումները կատարված են, չեն կատարված, իմ խոստումների մեջ։ Մենք 2017 թվականը ապահովել ենք 7.5% տնտեսական աճ։ Մոտ օրերս կհրապարակենք 3 ամսվա մեր ցուցանիշները, որոնք որ իրենց տեմպով ավելի առաջանցիկ են, քան 2017 թվականը։ Մենք այս տարի կանխատեսել ենք 4.3-4.5% տնտեսական աճ։ Եթե որից մեր ֆորս մաժորային իրավիճակ չլինի, շուկաների փոփոխության հետ եւ այլն, մենք կանխատեսում ենք դրանից բարձր թիվ։ Եվ նման հետևողական շարունակելով մենք իրականում գալու ենք նրան, որ յուրաքանչյուր քաղաքացի մեր երկրի վրա զգա եւ աշխատատեղերի ստեղծումով եւ սոցիալական փաթեթներով եւ այլն։ Շնորհակալ եմ։ Իսկ ինչքան երկար ապրի, ինչքան երկար ապրի, այնքան լավ։
Ես կարծում եմ մեր երկրում շատ քիչ մարդ կա, որ չհասկացավ հարցի իմաստը, որովհետև այն խոստումները, որոնք չեն կատարվել, դրանց թվարկելը անհամար է։ Իրականում ես կարող է ձեզ համար դա այսպես զավեշտալի է հնչում, բայց իրողությունը այն է, որ այն կանխատեսումներ տնտեսական աճերը, որոնց մասին խոսում եք, որևէ շոշափելի բարեկեցության չի վերածվում քաղաքացիների կյանքում։ Իրականում ուզում եք իմ կարծիքը լսել։ 7.5% տնտեսական աճը բավարար է, որ մեր բոլոր խնդիրները լուծենք։ Ոչ։ 100% տնտեսական աճը բավարար է, որ բոլոր խնդիրները լուծենք։ Ոչ։ 1 տարվա մեջ հնարավոր է բոլոր խնդիրները լուծել որևէ երկրում։ Ոչ։ Ինչքան տնտեսական աճ լիներ, որ բոլոր իրանց վրա զգային։ Գույություն չունի այդպեսին, հասկանում եք, այդ պրոցեսը անընդհատ է։ Կարեն Կարապետյանի կառավարության պաշտոնակատար անդամները թերևս վերջին անգամ պատասխանեցին падգամավորների հարցերին։ Հաջորդ շաբաթ նախատեսված է նոր վարչապետի ընտրությունը, ապա նաև նոր կառավարության ձևավորումը։ Իրենց 1.5 տարվա աշխատանքից ասաց Կարապետյանը, բավարարվելու իրավունք ունեն։